Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվությունը ներկայացնում անպայման դիտեք, մինչև վերջտեղի ունեցավ Փաշինյան, Ալիև և Շարլ Միշել հանդիպումը, և ինչ է քննարկվել ու ինչ է ստորագրվել հանդիպման ընթացքում, ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ Մինչև ապրիլի վերջ Հայաստանի և Ադրբեջանը պետք է ստեղծեն աշխատող խմբեր, որոնք պետքա իրականացնեն սահմանագծում։ Փաշինյանը և Ալիևը պետք է հանձնարարեն իրենց արտգործնախարարներին, ովքեր պետք է ստեղծեն այդ խմբերը, և պետք է քննարկվի այս մոտակա ժամանակներում Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղություն հաստատելու բոլոր տարբերակները, և պետք է ներկայացվի հստակ առաջարկներ։ Ինչու այս բանակցություններ Մոսկվայից տեղափոխվեցին դեպի Բրյուսել, և արդյոք Ռուսաստանի Դաշնությունը լավ է վերաբերվում այս ամեն ինչին։ Իհարկե, Ռուսաստան ցանկանում էր այս հարցը լուծել իր ձևերով, և շուտով Արարատ Միրզոյանը հրավիրված է Մոսկվա, և բնականաբար Լավրովի հետ քննարկելու են Բրյուսելում տեղի ունեցածը։ Մի խոսքով, Շարլ Միշելը հայտարարել է, որ տեղի ունեցել արդյունավետ բանակցություններ, որը ունի իր հստակ շարունակությունը, այդ շարունակությունը լինելու է հետևյալ քայլերը իրականացնելը և Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղություն կնքելը։ Եվ նույն այս եվրոպացիները, որոնք խոսում են խաղաղությունից, իրենք չեն հասկանում հետևյալը կամ հասկանում են ուղղակի չեն ուզում դա անելու ասել։ Իրենք չգիտեն, որ եթե ուզում ես լինի խաղաղություն, ուրեմն պետքա երկու հակամարտող պետությունների միջև լինի ռազմական բալանս։ Երկուսն էլ ունենան ուժ հավասար, և բնականաբար, եթե Ադրբեջանը ինքը վստահ չլիներ, որ ինքը հաղթելու է Ղարաբաղում, հաստատ հարձակում չէր գործելու։ Պետք է այնպես անել, որ Ադրբեջանը հաջորդ հարձակման վրա վստահ չլինի։ Կարճ և կոնկրետ ասած, Հայաստանին պետք է տրամադրվեն գոնե պաշտպանողական տեսակի զենքեր։ Հակաօդային պաշտպանությունը ամենաառաջնայինն է, որը Հայաստանը պետք է ունենա։ Եվ բացի հակաօդային պաշտպանությունը, Հայաստանի պետք է տրամադրվի նաև այլ տեսակի կարևոր զենքեր ու տեխնիկաներ, որոնք պետք է օգտագործվեն մեր սահմանները պահելու համար, այդ դեպքում Ադրբեջանը դժվար թե ինքը խախտի հրադադար և նույնիսկ ցանկություն չի ունենա կռվել, պատերազմել, երբ ինքը 100%-ով վստահ չի լինի իր հաղթանակի վրա։ Ադրբեջանը պետք է զրկեր ռազմատենչ քաղաքականությունից, հետո խոսել խաղաղության մասին։ Եվ տեսեք ինչ է կատարվել Բրյուսելում։ Տեղի ունեցավ հանդիպում Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների միջև։ Ադրբեջանը Հայաստանին 1-2 ժամ հետո մեղադրում է սահմանին լարվածություն մտցնելու մեջ։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը հերքեց, որ հայկական զինված ուժերից որևէ կրակոց դեպի ադրբեջանական դիրքերը չի իրականացվել։ Այսինքն սադրում են, որպեսզի իրենք սկսեն այդ ռազմական գործողությունը, որպեսզի Եվրոպային ցույց տան, որ Փաշինյանը եկել բանակցումը, բայց հրահանգում է պաշտպանության նախարարությանը, որ Ադրբեջանի վրա կրակ են։ Եվրոպան շատ լավ գիտակցում է այստեղ ինչ է կատարվում։ Բոլորն էլ գիտեն, որ հայերին պատերազմը այս պահին պետք չէ և ընդհանրապես պետք չի եղել, միշտ բանակցել ենք, միշտ ցանկացել ենք խաղաղ լուծել այս հարցը։ Բայց այստեղ կարևոր է նաև Ղարաբաղի ձայնը։ Եթե Լեռնային Ղարաբաղ ուզում է լինել անկախ, ինքը պետք է իր մեջից դա սկսի, ինքը պետք է ստիպի եվրոպական երկրներին, ՄԱԿ-ին, ճանաչել Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Միակ տարբերակը, որ Լեռնային Ղարաբաղում կլինի երկարատև խաղաղություն կամ ընդմիշտ խաղաղություն, դա այն է, որ Լեռնային Ղարաբաղ ունենա անկախ կարգավիճակ, ինքնորոշվի և ունենա իր ղեկավարությունը։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում անպայման դիտեք մինչև վերջ։ Ռուսաստանի Դաշնության պետդումայի պատգամավորներից մեկը հանդես է եկել հակա-ադրբեջանական ելույթով և Ադրբեջանի զսպվածության կոչ է արել, ասել է հետևյալը, որ մի օգտվեք առիթից և Ղարաբաղում մի ստեղծեք իրավիճակներ, որի հետևանքները կրելու եք դուք։ Այսօր Ադրբեջանը օգտվում է ռուս-ուկրաինական պատերազմից և փորձում է Ռուսաստանի զորքերի դեմ գործողություններ ծավալել Լեռնային Ղարաբաղում, ճշտել է ռուս պատգամավորը, և Ադրբեջանի սպառնացել է, որ Ադրբեջանի գործողությունները կարող են հենց Ադրբեջանի գլխին էլ նոր փորձանքներ սարքել։ Ռուսաստանը արդեն որդեգրել է հակաթուրքական և հակաադրբեջանական քաղաքականություն և շարժվում է
դրանով։ Ադրբեջանը ցույց տվեց, որ ինքը մեջքից հարվածող է, եւ եթե Ռուսաստանը պարտություն կրի Ուկրաինայում, Ադրբեջանը առաջին պետությունն է լինելու, որ կարող է նույնիսկ պատերազմ հայտարարել Ռուսաստանին Լեռնային Ղարաբաղում։ Այո, Ղարաբաղի խաղաղապահ ուժերի դեմ Ադրբեջանը օգտագործելու է ամեն մեթոդ նրանց այդտեղից հեռացնելու համար, բայց Ադրբեջանի այսօրվա իշխանությունները իրենք չեն հասկանում ինչ է կատարվում։ Զելենսկին հայտարարեց հետևյալը, որ Ռուսաստանը ավելի մեծ ուժեր է կուտակում մարտական գործողությունների դաշտում, և արդեն իրավիճակը կարող է դուրս գալ Ուկրաինայի վերահսկողությունից, եթե մինչև այսօր Ուկրաինային խափում էր ամբողջ աշխարհը, որ դիմացեք, կհաղթեք միևնույն է, այսօր Զելենսկին հայտարարեց, որ դա այդպես չէ, արդեն վերջնագիրը ներկայացված է, Ռուսաստանը հանել է այն քանակությամբ զենք, որը մինչև այսօր դեռևս չի հանվել, և երևի մարտի վերջին փուլն է սկսվում, կամ մա կամ ազատություն, այս կարգախոսով էլ ռուս-ուկրաինական պատերազմն է ընթանում, Ռուսաստանը ուրիշ տարբերակ չունի, քան հաղթանակը, սա ամբողջ աշխարհն է գիտակցում, իսկ Ուկրաինան այլ տարբերակ չունի, քան խաղաղության պայմանագիր ստորագրելը։ Նույն հայ-ադրբեջանական կոնֆլիկտն է, եթե հայտարարում են պատերազմ, ուրեմն պետք է 100%-ով վստահ լինել, որ այդ պատերազմում հաղթելու է։ Ադրբեջանը սկսեց, հաղթեց, Ռուսաստանը սկսել է և չի բացառվում, որ հենց Ռուսաստանն էլ կհաղթի, որովհետև ամեն ինչ արդեն հաղթանակի է տարվում, Ռուսաստանը կրելու է լուրջ հաղթանակ, և դրանից հետո նույն այս Ադրբեջանը հաստատ հայտնվելու է պատժվողների ցուցակում, որովհետև պատերազմի ժամանակ ռուսների դեմ ամենամեծ ստորությունը, որը արվել է, դրանք սահմանափակումները չէին աշխարհի կողմից։ Դա Ռուսաստանը շատ լավ հասկանում է, թե ինչի են այդ սահմանափակումները դնում, ինքը հարձակվել է ազատ անկախ պետության վրա, բայց ինչ է նշանակում խախտել նոյեմբերի 9-ի պայմանագիրը և կրակել այն ուղղությամբ, որտեղ տեղակայված են ռուսական զորքեր, հրահրել նոր բախումներ, խախտել պայմանագրի բոլոր կետերը ու խոսել պայմանագրի կարևորությունից։ Ադրբեջանը հայտնվեց այս իրավիճակում, և պատասխանատվությունը լինելու է անխուսափելի Ադրբեջանին իր տեղը, եթե ցույց չտան, ապա Ադրբեջանը Ռուսաստանին է իր տեղը ցույց տալու, և ռուս խաղաղապահներին ավելի շուտ է Ադրբեջանը տարածքներից հանելու, քան լրանում է նրանց տեղակայման պայմանագիրը։ Ռուսները իհարկե իրենք չեն ուզում լարել իրավիճակ, չեն ուզում ադրբեջանական կրակոցներին պատասխանեն, և փորձում են բանակցություններով հարցը լուծել, բայց բանակցությունները իրականում ոչինչ չեն փոխում, դեռ ավելի են վատացնում իրավիճակը, պետք է վախեցնել ադրբեջանցների աչքերը, որպեսզի նրանք հասկանան հետևյալը, որ ամեն կրակոցին լինելու է պատասխան, և ամեն զոհին լինելու է մի քանի ավել զոհ, նաև ադրբեջանական։